չկա։ Եվ այն, որ Քրիստոս հարյավի մեռելոց կտեղեկանան բոլորը։ Գաղութի ղեկավարությունը հույսով է, որ գոնե մեկով կավելանա նրանց թիվը, ովքեր կասեն. օրինալ է հարությունը Քրիստոսի։ Մհեր Արշակյան, Հայլուր։ Երուսաղեմում Սուրբ Կրակի ավանդական տոնին ներկա լինելու նպատակով Սուրբ Գերեզմանի տաճարում են հավաքվել հարյուրավոր քրիստոնյա ուխտագնացներ։ Ենթադրվում է, որ եկեղեցին կառուցվել է այն վայրում, որտեղ խաչվել է, ապա նաև թաղվել եւ հարություն է առել Քրիստոսը։ Կրակի հայտնվելը աստվածային հրաշագործություն է, որը տեղի ունենում ամեն տարի հարության տոնի նախօրեին Տիրոջ գերեզմանի վրա կառուցված մատուռում։ Կրակը բռնկվում է առանց լուցկու կամ կրակի այլ աղբյուրի։ Սուրբ Կրակից մարդիկ վառում են իրենց մոմերը, որոնք սովորաբար լինում են 33 հատ, խորհրդանշելով Քրիստոսի կյանքի տարիները։ Շատերը կրակով լվացել են դեմքերն ու մազերը, առաջին րոպեներին աստվածային բոցը չի այրում։ Մարդիկ Սուրբ Կրակից վառել են լապտերները տուն տանելու համար։ Ծիսակատարությունից հետո Սուրբ Կրակը տեղափոխվում է նաև Հիսուսի ծննդավայր Բեթխեհեմ, որը գտնվում է Հորդանան գետի արևմտյան ափին։ Այս տարի եզակի զուգադիպությամբ աշխարհի բոլոր քրիստոնյաները, կաթոլիկները, ուղղափառներն ու առաքելականները հարության տոնը նշում են նույն օրը, ապրիլի 24-ին։ Ցեղասպանության թանգարան ինստիտուտը վերջին 1 տարում նյութերի համալրման արդյունքում հավաքածուն ավելացրել է մոտ 10%, հիմնականում դրանք լուսանկարներ են, հազվագյուտ գրքեր, փաստաթղթեր, վերապրողների իրեր, նույնիսկ ամբողջական հավաքածուներ։ Թանգարան ինստիտուտի նիպահ է տրվել սկանդինավցի միսիոներուհիների ամբողջական ժառանգությունը։ Ցեղասպանությունը վերապրածները միսիոներուհիների համար դարձել են հոգեզավակներ։ Նորվեգուհի Բոդիլ Բյորնի, Մարիա Յակոբսենի հավաքածուների հիման վրա բացվել է հայոց ցեղասպանությունը եւ սկանդինավյան արձագանքը խորագրով ժամանակավոր ցուցադրություն։ Այն աշնանը կներկայացվի Օսլոյում, Ստոկհոլմում եւ Կոպենհագենում։ Այս տարի Թանգարան ինստիտուտը ժամանակավոր ցուցադրություններ է կազմակերպելու նաեւ Փարիզում եւ Լոս Անջելեսում։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել այս տարի եւս 1 ցուցադրություն կազմակերպել բրիտանական խորհրդարանի շենքում։ Մենք ցանկանում ենք ժամանակավոր ցուցադրությունների միջոցով աշխարհի տարբեր անկյուններում հայոց ցեղասպանության թեման ներկայացնել կոնկրետ երկրի եւ ժողովրդի պատմության եւ հիշողության համատեքստում։ Եվ այսօր սկանդինավյան արձագանքին վերաբերող հայոց ցեղասպանություն եւ սկանդինավյան արձագանքը խորագրով ժամանակավոր ցուցադրությունը մեկնակետն է, շատ կարեւոր մեկնակետ է հենց այս մեր ռազմավարական ուղղությունը շրջանառության մեջ դնելու առումով։ Ոչ բոլոր ցանկացողներին է հաջողվում ապրիլի 24-ին այցելել Ծիծեռնակաբերդ հարգանքի տուրք մատուցելու զոհերի հիշատակին։ Այժմ դա կարելի է անել նաև վիրտուալ։ Ստեղծվել է Ցեղասպանության թանգարան ինստիտուտի վիրտուալ եռաչափ ինտերնետ տարբերակը genocide-museum.am հասցեում։ Նախագիծը մշակել է Memcosoft ընկերությունը Ցեղասպանության թանգարան ինստիտուտի հետ։ Այն Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի եւ Ցեղասպանության թանգարան ինստիտուտի վիրտուալ տարբերակն է, որն այցելուին հնարավորություն է տալիս վիրտուալ ծաղիկներ դնել Եղեռնի զոհերի հուշահամալիրում։ Հարգանքի տուրքը կարելի է իրականացնել եռաչափ տարբերակով օգտագործելով հատուկ ակնոցներ։ Բացի այդ, կայքի այցելուն կարող է առցանց ծանոթանալ թանգարանի նմուշներին, հայոց ցեղասպանության պատմությանը։ Հանուն արդարության հաղթանակի աշխարհահռչակ ռոք երաժիշտ Սերժ Թանկյանը, ինչպես միշտ այս օրերին էլ կանգնած է հայոց ցեղասպանության ճանաչման եւ դատապարտման համար պայքարի առաջին գծում։ Իր փիլիսոփայությամբ եւ երաժշտությամբ նա արդարության կողմնակիցն է։ Երաժշտի հետ բացառիկ հարցազրույց է ունեցել Լիլիթ Ցետրակյանը։ System of a Down խմբի հիմնադիր ամերիկահայ հայտնի ռոք երաժիշտ Սերժ Թանկյանը Հարավային Կալիֆոռնիայի համալսարանի ուսանողների հետ հանդիպելու էր եկել խոսելու ամեն ինչից, ընչ ուսանողների մտքով կանցնի։ Ազգային ռեսուրսների սպառման վտանգից մինչև էներգետիկ խնդիրներն ու մարդկությանը սպառնացող մթերքի դեֆիցիտը։ Այս ամենը ուսանողները քննարկեցին ռոք երաժշտի հետ, ով անտարբեր չէ, թե ինչ է կատարվում աշխարհում ամեն պահի։ Մոլորակի վրա ամեն ինչ փոխկապված է, ասում է Սերժ Թանկյանը։ Մեկ շղթայի մեջ են բնապահպանական խնդիրները, տնտեսական, քաղաքական խնդիրներն ու մարդու իրավունքների ու ազատությունների հարցերը։ Այդ ամենի մասին ռոք երաժիշտը տարիներ առաջ զրուցել է Դալայ Լամայի հետ։ Որն է արդարության ու հոգևորի հատման կետը, երաժշտի այս հարցին Դալայ Լաման պատասխանել է. անարդարության ճանապարհը հոգեպես անհարմարավետ է։ Թվում է բառախաղ է, բայց իրականում իսկապես այդպես է, ասաց Թանկյանը։ Ինքը ռոք աստղը պայքարում է հանուն արդար ճանապարհի։ Եղել է Միացյալ Նահանգների նախագահ Օբամայի խոստացած փոփոխությունների ծրագրի համակիրը։ Այժմ նրանից պահանջում է տեր կանգնել իր ծրագրին, պայքարել բժշկական ապահովագրության, կանանց եւ ընդհանրապես մարդու իրավունքների ոլորտում հանրապետականների կողմից իրականացվող հետընթացի դեմ, կատարել նաեւ հայերին տված խոստումը։
Most of our songs are not about. Իմ երգերից մեկ-երկուսն են ցեղասպանության մասին, մեծ մասը նույնիսկ քաղաքականության մասին էլ չեն։ Մենք մի խումբ ընկերներ ենք, որ ստեղծել ենք երաժշտություն առանց կոնկրետ նպատակի, բայց արել ենք այն, ինչ սիրում ենք։ Բավարար է ինքդ քեզ արտահայտես նրանով, ինչ զգում ես, առանց դրանից նախընտրական արշավ սարքելու։ Դա է մեզ հաջողություն բերել։ Աշխարհահռչակ ռոք երաժիշտը Երևանում եղել է 3 անգամ, վերջին անգամ անցած տարի 36 ժամով։ And even though I was only there for 36 hours, I felt some positive change. Նույնիսկ 36 ժամերի ընթացքում ես զգացի դրական փոփոխություն, հատկապես երիտասարդների մեջ։ Թեև շատ ճանապարհ կա անցնելու խորհրդային անցյալի ժառանգած կոռուպցիայից ազատվելու համար, որը բնորոշ է բոլոր հետխորհրդային երկրներին։ Նաև Ղարաբաղյան հիմնախնդիրն է մտահոգում Ալիևի ռազմական մեծ ծախսերի ֆոնին։ Այդուհանդերձ ընդհանուր առմամբ դրական շարժում կա Հայաստանում։ Սերժ Թանկյանը չբացառեց, որ անկեղծ զրույցի առիթ կունենա նաև հայաստանցի երիտասարդների հետ։ I don't really like giving speeches, but I Ես չեմ սիրում ելույթներ, ես սիրում եմ զրուցել, մարդկանց լսել, մի օր նաև Հայաստանում։ Լիլիթ Սեթրակյան, Անիկ Գյուլեզյան, Հայլուր, Միացյալ Նահանգներ։ Ցեղասպանությունից մազապուրց իր գերդաստանի ճակատագրի մասին է Խաչիկ Քեսապցու վեպը։ Եղեռնի ականատես հոր պատմածները բառ առ բառ նա թղթին է հանձնել եւ վերջապես ամբողջացրել անմար հուշեր գրքում։ Ինչպես է հոր ընտանիքը Քեսապից կրկնակի տեղահանվել առաջին անգամ 1909-ին, հենց այդ ժամանակ արդեն հայերին բնաջնջելու ծրագիրը պատրաստ էր, իսկ երկրորդ անգամ եղերական 15-ին։ Մահվան քարավանի ամենաուշագրավ դրվագներից մահը սովորական էր դարձել, մեռնողի հետևից արդեն սքացող չկար, հակառակը հոգով հանգիստ էին, որ սովից կամ տիֆից էր մահը վրա հասնում եւ ոչ բռնի ու սրից։ Տեղանունը ազգանուն դարձրած Խաչիկ Պապին ճանաչողները գիտեն որպես Խաչիկ Քեսապցի, ընտանիքը Սիրիայից Հայաստան է տեղափոխվել, երբ ինքը 15 տարեկան է եղել։ Կիսաթողած ուսումն այստեղ ավարտել, ապա ուսանել է Երևանի Պետհամալսարանի պատմության ֆակուլտետում։ Հայրենադարձների նկատմամբ խորհրդային իշխանությունների խտրական վերաբերմունքի պատճառով, սակայն մասնագիտությամբ աշխատելու բախտ չի ունեցել։ Աշխատել է որտեղ պատահի, իսկ ազատ ժամերին գրառել թուրքական հալածանքներից մազապուրց հոր պատմածները, թե ինչպես են Սուլթան Համիդի հրամանով 1909 թվականին Քեսապցիներին տեղահանել, իսկ գյուղաքաղաքը ավերակների վերածել։ Բաշաբոզուխները ոնց որ գագաջի տաշտը շարժվի դեպի Քեսապ։ Մի հատ Մուղդուսի ունեցել են իրանք, որպես գյուղաբեդ, ինքը պետության հետ առնչություն ինքը ունեցել։ Մուղդուսուն ասում են սես բան կա։ Մարդիկ գալիս են։ Ասում ես կեցամ դիմավորեմ նրանց։ Դրանք ուր են հետում։ Ցին նստում գնում է։ Որ գնում է Թուրքերը տեսնում են գալիս է, ասում են մի մարդ է, չգրագեք վրեն, թող կտենակ ինչ ասում։ Գալիս է, ասում է եղբայրներ, ես ուր եք գնում, ասում են էդում են Քեսապը ճնջենք, Սուլտան Համիդի հրամանն է։ Բռնի տեղահանման ընթացքում անհնար էր խուսափել մարդկային կորուստներից, տեղից տեղ տեղափոխվելուց հետո թուրք կառավարիչները հայերին կրկին վերադարձնում են իրենց բնօրանը, որտեղ թույլ են տալիս ապրել մինչև 1914 թվականը։ Սկզբում տարերայնորեն, իսկ 1 տարի անց սկսվում է հայերի համատարած տեղահանումը Քեսապից։ Խաչիկ Պապի հոր հիշողություններում դերձորի անապատով գաղթականների շարասյունը սկզբում հանդարտ երթ է հիշեցրել, սակայն ամեն ինչ փոխվել է, երբ Մուսալեռի ինքնապաշտպանական հերոսական մարտերի մասին լուրը հասել է շարասյունն ուղեկցող թուրքերին։ Մինչև Մուսալերի օրից ասма դեղեցություն չունենալով մեզ այնքան հանգիստ էին տանում, բոլորին օգնում էին։ Երբ իմացան ասма Մուսալերցիք ելել են սարը, գրվում են, էլ ասма ով չեր կարող քայլել դեղում վերջացրին։ Այդպես ասма քշելով ոտով մինչև Հորդանան տարան։ Հորդանանից Երուսաղեմ, Երուսաղեմից ետդարձ Սիրիա, իսկ վերջում Հայաստան։ Գրեթե յուրաքանչյուր հայի նման Խաչիկ Քեսապցու ընտանիքն էլ երկարատև դեգերումներից հետո վերջնական հանգրվան է գտնում Արաքսի այս ափին։ Հենց այստեղ էլ բառ առ բառ գրի է առնում 1909-ից 15 թվականների ողբերգական դեպքերին ականատես հոր պատմածները։ Դրանք իմի բերելով անմար հուշեր վերնագրի տակ Խաչիկ Քեսապցին գրքի տեսքով այն դնում է ընթերցողի սեղանին։ Աշխարհին ոչինչ չենք բերել, ոչինչ չենք դան, կոլի մի բան թողնենք աշխարհին։ Թողածը դել եթե գրավոր չեղավ, մեր գործը մասին կխոսեն ու կվերջան ամեն ինչ։ 10 տարի առաջ երբ Հանցն առավ հոր հիշողությունները գրքի վերածել, հենց այդ պահից էլ Թոշակն առանձնացրեց հետագա տպագրության ծախսերի համար, ասաց չէր կարող թույլ տալ, որ իր ընտանիքի եւ գերդաստանի եղերական պատմության վավերագրությունը ուրիշները ֆինանսավորեին։ Հայկուշ Ասլանյան, Հայկ Քոչարյան, Հայլուր։
Եղեռնի դաժան պատկերները անջնջելի են ականատեսների հիշողություններում 98-ամյա Արաքսի տատը ընդամենը 6 տարեկան էր, երբ թուրքերը մտան Կարծիի մոտ գտնվող իրենց գյուղը։ Չնայած փոքր տարիքին հիշողությունները վառ են իրենց մեծ ու առատ տան, հացատան, լուսամուտագյուղերին շարված դդումների մասին, հետո արդեն խտանում են գաղթի ճամփի և կորուստների պատկերները։ 10 երեխաների մայր, 29 թոռների և 35 ծոռների Արաքսի տատի հետ զրուցել է Աննա Մարտիկյանը։ Ժողովրդի թուրքերը չարտին, իման չարտին որ էլ պատված, որը փորգուն ունիր, տիունիր, փախավ, որը չմնաց, մերս վեցակվոր վեքուր եղե, խաչոտ հերուս թողել են հոտ, իրանք վեճը փախցրել են երեխանց ընտանիքին։ Այնուհետև խաչոքերուս տեղեկություն չեն ունեցել։ Արաքսի տատի ընտանիքի արմատները Կարսի շրջանի Ուղուզլի գյուղում էին, Կարսի հայերը աշխատավոր ու ստեղծող ժողովուրդ էին, ամեն մեկը շենտուն ու տեղ ապրուստի խնդիր չեն ունեցել։ Արաքսի տատը չի մոռանում ոչ մի մանրուք։ Եման տատում ունեինք, որ վեյտունը մեին հենստուներ, տատմաներ շարածահան ամեն տատումը տեղի, դոք ծաղ միտքս է թարեք ունեինք, կդլնոց ունեինք, 1915-ից հետո ընտանիքի գաղթի ճանապարհը դեռ երկար է շարունակվում։ Դառը հիշողությունները վաղ մանկուց հանգիստ չեն տալիս Եղեռնի ճիրաններից փրկված ոչ մի հայի։ Արաքսի տատի հիշողությունները գրեթե նույնն են, ինչ 20-րդ դարասկզբում Արևմտյան Հայաստանում ապրող յուրաքանչյուր հայի, ավելի ճիշտ հրաշքով կենդանի մնացած հայի հիշողություն։ Հորոք մեզ դեղոց թրավ իջավ ու հորս հետ մեջել բաժանեն։ Թրավ իջավ ու ծավ շողով մորս հերիք կնգանումն է։ Հերիք նազարեք վեշը պարտեք թուրկը լծմավ խարս։ 6 տարեկանի 19 թվին հորոք մորս խպեցին թուրկերը, գլավնի հորոք մորս։ Թուրկերը խպեցին արգին ու ծերձեր եղել էր ծորը, սաղ իմասել է։ Եջել են թուրկերն ասել էին աղու աղա, Արի չես տանինք վեջեջիլ, քու համպավ դիմացել ենք լավ մարդին։ Հորոք պերցել էր ոչ կես հրացանս կկծեմ, մնկել ասնատ թուրք եղնին։ Ասատ չեմեն դինս թուրքի տնին չեմ խան, հդե հորոք որս խապել էր։ Ծանր կորուստները լրացնել էր պետք։ Արդեն Արևելյան Հայաստանում Շիրակի մարզի Մայիսյան գյուղում 17 տարեկանում Արաքսին ամուսնանում ու 10 երեխա է աշխարհ բերում, ի հիշատակ իր եւ ամուսնու ընտանիքի, որի ծնողները միլիոնավոր հայերի հետ նահատակվում են 1915-ին։ Ես արսեջ անցել է, ես օրստեջիլը երեխան ծառը կայնել է, ծիրովական եղեդիկ։ Աչագաղ բերնսավ հանես հաշկիլակ երեխան սարչեց սվալ, տանում են սմե, երեխան սարչեց վաշկերը սրպեց, տարանս վե տիրովական ու սարն անցերին պալիբոտը կամին թուրքերի վարները, իստակ ճարտել էին ադեղ, ճերսարցը դեղ է ճարտում է, մարդոտ պապխաները տարած, հային թրտամի էին թուրքերը, էդի ես չեսցել։ Արաքսի տատի պատմածները լավ գիտեն 29 թոռներն ու 35 ծոռները, իսկ ընտանիքի թե պահպանման, թե ներկայիս բարեկեցության երաշխավորը համարում են իրենց ապուպապից ժառանգություն ստացած Աստվածաշունչ է, ինչը եւ Արևմտյան եւ Արևելյան Հայաստանում եղել է ընտանիքի անբաժանելի ուղեկիցը։ Աննա Մարտիկյան, Նարեկ Սահակյան, Հայլուր։ Հայ բռնցքամարտիկի պահանջը Թուրքիայից և միջազգային հարությունից Երևանցի Կարեն Կարապետյանը հերթական մարզական ռեկորդն է սահմանում անհատական կամքի դրսևորմամբ։ Որովայնի մկանների ձգում վարժությունը նա կատարել է նախատեսված 3500-ից ավելի 4000 անգամ նվիրելով ցեղասպանության 96-րդ տարելիցին և կոչ անելով աշխարհին դատապարտել հայոց ցեղասպանությունը։ Ռեկորդային ցուցանիշը գրանցվել է հայկական ջութազնագրքում, միջոցառումը նախաձեռնել են Չիլինգարյան Մամիկոնյան պատմաազգագրական կազմակերպությունը և Հայաստանի երիտասարդական հիմնադրամը։ Այնուհետև անցկացվել է ստորագրահավաք, արդյունքները կներկայացվեն ՄԱԿ-ի, ԵԱՀԿ, Եվրամիության հայաստանյան գրասենյակներ, բուհերի ուսանողներն ու հարյուրավոր երիտասարդներ միացել են Կարենի կոչին։ Բարոյական պահանջը իրենից ներկայացնում, կարևորը ամբողջ աշխարհի հայտնի լինի, որ հայոց ցեղասպանությունը ճանաչվի։ Հայ երիտասարդությունը պետք եղած ժամանակ կարող է ցույց տալ ամբողջ աշխարհին իր կամքը եւ այն պահանջատիրությունը, որը դրված է այսօր մեր կոչի մեջ։
Մոտ 1 ժամ առաջ սկսվել է ավանդական ջահերով երթը, որ ամեն տարի կազմակերպվում է ՀՅԴ երիտասարդական եւ ուսանողական միությունների հովանու ներքո, համախմբելով հազարավոր հայ երիտասարդների Հայաստանից, Արցախից, Ջավախքից եւ Սփյուռքից։ Արդեն 12-րդ անգամ անցկացվող երթի մասնակիցները այս տարի ավելացել են մի քանի հազարով։ Երիտասարդներն ու պատանիները վեր պահած ջահերը հատելով մայրաքաղաքի կենտրոնական փողոցները երթով բարձրանում են